Եկա, դու մեր աստվածն ես, դու մեր փրկիչ աստվածն ես, հարկ լինի քեզ, հարկ լինի քեզ, քո ժողովրդի մեջ, քո ժառանգության մեջ, քո բոլոր եկեղեցիներում, մեր հոգիների մեջ, մեր մարմինների մեջ, մեր շնչի մասում, հարկ լինի քեզ, գիշեր ու զօր, հարկ բարձրացնի քեզ Տեր, դու դրան արժանես, այո իմ թագավորս, ես այստեղ կանգնած հիշում էի մի մարդու, ով որ անհայր մեծացավ, բայց քեզ գտավ եւ հետո ասում էր անտերից Տեր եղար։ Ես էլ ես որ ասացի իմ Աստված, դու իմ Տերն ես, իմ եղբայրերի քույրերի Տեր, շնորհակալ, թող քո անունը փառավորվի եւ բարձրանա քո տան մեջ, քո սիրեցած ժողովրդի շնչի մեջ, հոգու մեջ Տեր։ Շնորհակալ եմ, փառավորվի անունդ, այսօրվա քարոզի մեջ նայել, փառաբանության մեջ տեսան քո փառքը, զոհաբնության խոսքի մեջ Տեր քո խոսքը կա, եւ հիմա այդպես թող Տեր քո ծառաները քեզ փառավորեն իրենց խոսքով, Տեր, շնորհակալ եմ, Տեր Հիսուսի անունով, ամեն։ Շատ տարիներ առաջ մի պատմություն կարդացի, մի փոքրիկ տենց լրատվություն էր ավելի շատ, եւս դրված էր, որ հիմա ուղղակի տարիներ են ասել, չեմ կարող ստույգ ասել, դա Նիդերլանդներն էր, թե Իռլանդիան էր։ Եվ գրված էր, որ այդ երկրում տոնակատարություն պիտի լիներ, հրավիրել էին հայ երգչախումբ, հայկական երգչախումբ, եւ երգչախումբի չեր այրոպորտ եւ այստեղ ասել էին, որ գիտեք ինչ տոն եք տոնելու, մերոնք ասում են, չգիտենք, ուղղակի հրավիրված ենք ընդհանրապես։ Ասել են Սուրբ Սվասի տոնն է։ Նորից հայրը չգիտեն ինչի մասն է խոսքը։ Եվ ասել են, գիտեք ով էր Սուրբ Սվասը, չգիտենք, դա մի մարդ էր, որ քրիստոնեություն բերեց։ Հիմա ասում են նորից Իռլանդիա թե Նիդերլանդներ եւ նա հայ էր։ Փառք Տիրոջը, ուզում եմ ասել, որ հանկարծ Արսենը Վանաձորից գնաց Թեկերից տարբեր տեղեր գուցի, հետո ասավ Ֆրանսիա եւ Լիոնում հաստատվեց ու եկեղեցի հիմնեց։ Փառք Տիրոջը։ Շնորհակալ եմ ասում, մենք իսկապես այո իրավամբ ճիշտ է նրանք, բոլոր նրանք, ովքեր որ ասում մենք միսիոներ ժողովուրդ ենք։ Մենք հավատարիմ ենք մնացել Տիրոջը, մենք հավատարիմ ենք մնացել քչով թե շատով, թե պետք է վերստուծվածներ ենք մենք։ Ես շատ բան չեմ կարող ասել, այդ հրաշալի միսիոներության համար, Արսեն եղբայր ջան, լավ, դու խոսի իրանց հետ եւ իրակին էի դեպ այո փառք Տիրոջը այս հրաշալի քրոջ համար, որ հրաժարվել են, Աբրահամի նման դուրս են եկել տնից ու չգիտեն, թե ուր են այդ Սուրբ Հոգու թևերի վրա հանձնված, եւ Տերը հաստատել է Ֆրանսիայում, Լիոնում, բոլոր նրանք, ովքեր որ միշտ իրանց սրտում գուցե երազանք է մնացել Եվրոպան տեսնել, ապրել եւ այլն, ասեն ձեզ, որ այդպես չի, այնտեղ է դժվարություններ կա եւ շատ դժվարություններ կա, այդպես չի։ Փառք Տիրոջ այս հրաշալի անձանց համար եւ Արսեն եղբորը խնդրենք, որ ինքը ներկայացնի հյուրերին, լավ, փառք Տիրոջը, համեցի ասել։ Փառք Տիրոջը, ամեն խնդրեմ նստեք։ Տերը օրհնի ձեզ, սիրելի եղբայրներ եւ քույրեր, ես շատ ուրախ եմ լինել այստեղ, սա մեզ համար իսկապես պատիվ ասանա եւ առիթ է մի փոքր լինել տարբեր քաղաքներում Հայաստանի շրջաններում, Հայաստանում ապրած ժամանակս այսքան տարբեր տեղեր չեմ եղել, ինչքան որ երբ որ գալիս են եւ Աստված դռներ է բացում եւ առիթ է տալիս մեզ հաղորդակցվել մեր եղբայր քույրերի հետ եւ բացահայտել մեր երկիրն է։ Փառք Տիրոջը, մենք արդեն Ֆրանսիայում մոտ 25-26 տարի է, որ արդեն գնահատում ենք, շատ վաղ հասակում եմ մեկնել Եվրոպա, 17 տարեկանում եւ արդեն ամուսնացած եմ, ինչպես Ժորայր ասաց, Ջաննայի հետ ենք, մենք ունենք
երեխա, 4 տղա, 1 աղջիկ, շուտով մի հատ տղա կունենան։ Ասում են պետք է որ հայերի սերունդը շատացնենք, դե մենք էլ փորձում ենք այդ ուղղությամբ։ Ես սույց հայն է լսվում։ Փորձում ենք շատանալ, իհարկե դա նաև շատ մեծ պատասխանատվություն է, նախ եւ առաջ պատասխանատվություն է։ Փառքերոջը որ Տերը մեզ օրհնել է, մենք մի փոքր եկեղեցի ենք Լիոն քաղաքում, մոտ մի 100-150 այցելուներով ավելի, եւ հուսով ենք եւ դեռ ձգտում ենք Տերոջը ել ավելի ծառայելու եւ ել ավելի մտուղ բերելու։ Ես կուզեմ ասեմ, որ այստեղ են նաև Ռազմիկը իր ընկերը, իր բարեկամները մեր մեջ Երևանից եւ Դավիթին շնորհակալ եմ պես Փառքերոջը։ Եվ կուզեմ, որ նաև մեր կլոտ եղբայրը առաջանա եւ ողջունի խոսք ասի, որից հետո մեր կարապետ եղբայրը այսօրվա պատկանը կհաղորդի ձեզ, ես էլ այսօր կլինեմ թարգմանիչ իրենց համար։ Ես կնախընտրեմ, որպեսզի մեր ավագ եղբայրները ծառայեն, եւ հետո ես երբ էլ առիթ լինի կծառայեմ, բայց կարևորը մենք տանք մեր ավագների նախապատվությունը։ Ամեն, կլոտ եղբայր։ Alléluia. Très heureux d'être avec vous et de vous connaître ici. C'est un privilège pour le pasteur Jean-Marc et moi-même de visiter le peuple de Dieu en Arménie. Je voudrais vous saluer de la part de l'église où je suis pasteur avec d'autres collègues. Ils ont mis beaucoup de salutations dans mon ami sur le Des salutations aussi de ma famille et de mon épouse en particulier. J'ai été, moi, pasteur d'église pendant plus de 40 ans. Depuis quelques années, je n'ai plus de charge d'église. Je visite beaucoup d'églises en France. Avec Jean-Marc, d'autres pasteurs, on s'occupe aussi d'une organisation en direction de l'église persécutée. Ça fait plus de 60 ans que cet organisme existe. Et les frères plus anciens ont commencé le travail derrière le rideau de fer. C'était la période de la main de l'URSS. C'était le rideau de fer. Mais Dieu fait tomber les murs. Aujourd'hui, dans le monde, on estime qu'il y a plus de 340 millions de chrétiens persécutés pour la foi. La persécution revêt plusieurs formes. Mais elle peut être quelquefois très très violente. Il y a quelques semaines, on a reçu une photo de l'Inde.
C'est un jeune garçon, il avait 16 ans, 17 ans. Մի երիտասարդ պատանի տղա, գուցե 16 կամ 17 տարեկան, Il venait de se convertir, quelques mois de conversion. մի քանի ամիս էր ինչ ապաշխարել էր, Mais sa famille, son entourage dans le village était contre lui. բայց իր ընտանիքը եւ իրենց գյուղի այդ ամբողջ համայնքը իրեն հակառակ էր։ Et ils l'ont aspergé d'acide. Եվ այսպես հեղուկով, ացիտոնի պես մի հեղուկով իրեն այո, հեղուկ էին լցրել իր վրա։ Il a été brûlé sur 60% du corps. Մարմնի 60%-ից ավելին այրվածք էր ստացել Et il est parti dans l'éternité. եւ այդպես մահացավ։ En Inde, on travaille avec des pasteurs en Inde. Եվ շատ տարբեր ուրիշ հովիվների հետ նույնպես աշխատում ենք Հնդկաստանում։ Et aujourd'hui, en Inde, la persécution augmente de plus en plus. Եվ այդ աշխարհամասում ավելի եւ ավելի է հալածանքը շատանում։ Et beaucoup de chrétiens sont tourmentés par les persécuteurs. Եվ շատ քրիստոնյաներ պարզապես հալածողների կողմից շատ չարչարվում են։ On démolit les églises, Հանվում են եկեղեցիները, on arrache la Bible des mains des chrétiens, շատերի ձեռքից Աստվածաշունչը վերցնում են, on chasse les familles des villages, հալածում են եւ գյուղերից վտարում քրիստոնյաներին et souvent ils sont battus. եւ շատ հաճախ շատ վատ կերպով ծեծ են ուտում իրենք։ C'est vrai dans beaucoup d'autres pays dans le monde. Իհարկե ուրիշ մասերում են աշխարհի, C'est vrai en Asie, c'est vrai en Afrique, այդպես է Ասիայում, Աֆրիկայում, c'est vrai en Amérique centrale, Կենտրոնական Ամերիկայում dans certains pays d'Amérique du Sud. եւ հարավային որոշ ամերիկյան հարավային պետություններում C'est vrai dans beaucoup d'endroits. եւ այդպես է շատ այլ վայրերում։ Mais Բայց le Seigneur bâtit son Église. Տերը միևնույն է շինում է իր եկեղեցին։ Alléluia. Le Seigneur bâtit son Église. Տերը կառուցում է իր եկեղեցին։ Et l'Église n'est pas découragée. Եվ եկեղեցին հուսահատված չի։ Elle ne marche pas la tête basse. Եվ նա գլուխը իջացրած չի քայլում։ Elle attend celui qui vient bientôt. Այլ բարձրացրած, սпасելով նրանով գալու է շուտով։ Alléluia. Il vient bientôt. Նա գալու է շուտով։ En Arménie, vous avez connu la persécution il y a des années. Հայաստանում նույնպես գիտեն, որ եղել են հալածանքներ տարիներ առաջ։ Mais il y a de belles églises partout. Բայց հրաշալի եկեղեցիներ կան ամենուր։ Et le Seigneur va continuer son œuvre. Եվ Տերը շարունակելու է իր գործը։ Nous avons avec Jean-Marc visité votre pays l'année dernière suite à la guerre. Կարապետ եղբոր հետ մենք միասին ձեր երկիրը բացահայտեցին պատերազմից հետո։ On a rencontré plusieurs pasteurs et quelques églises. Հանդիպեցինք մի քանի հովիվների, եղանք տարբեր եկեղեցիներում On a vu des familles éprouvées par la guerre. եւ հանդիպեցինք այս պատերազմից չարչարված կամ դժվար շատ ընտանիքների Et ils nous ont parlé d'enfants qui ont perdu des parents. եւ խոսում էր երեխաների մասին, որոնք ծնողազուրկ եղան C'est pourquoi nous avons lancé l'idée d'un parrainage pour des enfants de familles pauvres. եւ այդպիսով մենք միտք առանք երեխաների օգնություն ցուցաբերել, այսինքն հովանավորություն անել Nous le faisons en Asie depuis maintenant des dizaines d'années. տարբեր երկրներում այդպես արդեն տասնյակ տարիներ է որ անում ենք, Mais notre privilège, c'est de pouvoir aussi un petit peu aider en Arménie. բայց նաեւ ոնց որ ցանկություն ունեցանք Հայաստանում նույնպես օգնել։ Et on veut glorifier Dieu pour ce privilège. Եվ փառք Աստծո, որ մենք կարող ենք այդ բանը թեկուզ փոքր բայց անել։ Moi, je suis converti depuis 1972. Ես ինքս դարձել եմ Տերոջ 72 թվականին։ Et je veux me rappeler toujours comment le Seigneur m'a appelé à lui. Եվ միշտ հիշում եմ ինչպես եւ ինչ վիճակի մեջ Տերը ինձ կանչեց։ Je vivais dans une famille d'origine catholique, Իմ ընտանիքը կաթոլիկ էր, mais on ne connaissait pas le Christ. բայց Քրիստոսին չէին ճանաչում։ Et moi, j'avais des conflits avec mon père très violents. Եվ ես իմ հոր հետ շատ բաց կոնֆլիկտների մեջ եմ։ Alors très jeune, je suis parti vivre dans la rue. Շատ երիտասարդ տարիքում տնից հեռացա եւ դրսերում էի։ Et à l'époque, le monde de la rue, c'était aussi le monde de la drogue.
Եվ դրսերում հայտնվել դա նշանակում է նաև առնչվել թմրամոլության հետ։ Je suis devenu un vagabond et un drogué dans les rues. Եվ պարզապես թափառում էի փողոցներում եւ թմրամոլության բռնված էի։ Puis un jour, le Seigneur a envoyé une sœur d'une église comme la vôtre Բայց պատահեց այնպես, որ մի օր մի քույր, ինչպես ձեր եկեղեցում շատ քույրեր, որ ծառայում են, այդպիսի մի քույր ինձ հանդիպեց։ et au travers de paroles très précises, elle m'a interpellé. Եվ մի այսպես հստակ խոսքով ինձ գրավեց։ Elle m'a montré que le Seigneur me connaissait. Նա ինձ ասեց, որ Տերը քեզ ճանաչում է։ Elle m'a montré que Dieu m'aimait. Եվ ցույց տվեց, որ Աստված սիրում է ինձ։ Et elle m'a révélé qu'il y avait un avenir pour moi. Եվ ինձ ասեց, որ ապագա կա քեզ համար։ Dieu avait un plan pour ma vie. Աստված ծրագիր ունի քո կյանքի համար։ Ma vie était ratée, mais Dieu avait un plan pour Իմ moi. կյանքը ձախողված էր, բայց Աստված ծրագիր ուներ ինձ համար։ Peut-être ça peut concerner quelqu'un, un jeune au milieu de nous, Միգուցե սա այսօր ինչ-որ մեկին նույնպես վերաբերվի։ qui tu sais pas quoi faire de ta vie. Որ չգիտի ինչպես անել եւ ինչպես վարվել իր կյանքը։ Tu penses que tu n'as pas de valeur devant Dieu et les hommes. Եվ գուցե մտածեք, որ դուք արժեք չունեք Աստծո առաջ կամ մարդկանց։ Mais Dieu peut te donner une Բայց espérance. Աստված հույս է տալիս։ Dieu l'a fait dans ma vie. Աստված արեց դա իմ կյանքում։ Il m'a délivré de ma misère. Նա ազատեց ինձ իմ խրճանի Il a վիճակից։ pardonné tous mes Նա péchés. ներեց իմ բոլոր մեղքերը։ Je me suis réconcilié avec ma famille. Ես իմ ընտանիքի հետ հաշտվեցի։ Ma mère a pleuré pendant des années. Իմ մայրս տարիներ շարունակ լալիս էր ինձ։ Mais un jour, Dieu lui a dit que son fils changerait. Բայց մեկ օր նա Աստծոց խոսք էր ստացել, որ քո որդին փոխվելու է։ Et Dieu l'a fait. Եվ Աստված արեց այն։ Avec mon père, c'était la guerre, mais nous nous sommes réconciliés. Մենք անընդհատ կռիվ եւ պայքար էր, բայց մի օր հաշտվեցինք։ Et mes parents se sont convertis. Իմ ծնողները նույնպես Ils ապաշխարեցին։ ont marché avec le Seigneur jusqu'à la fin de leur vie. Եվ մինչև իրենց կյանքի վաղճանը Տերոջ հետ քայլեցին։ Notre Dieu, c'est le Dieu de l'espérance. Մեր Աստված հույսի Աստված է։ Le Seigneur nous a appelés à aller dans bien des pays pour rencontrer les églises. Աստված մեզ կանչել է տարբեր երկրներում հանդիպելու Et եկեղեցի։ la famille de Dieu, elle est belle partout. Եվ Աստծո ընտանիքը գեղեցիկ է ամենուր։ Merci à votre pasteur et ses collaborateurs de nous accueillir. Ծառայակիցներին մեզ ընդունելու համար։ Voilà, on fait des photos, petites vidéos. Մենք մի քիչ նկարվեցինք, On les passe dans nos assemblées, dans les églises. Մենք նույնպես վկայում ենք մեր եկեղեցիներում։ Et on peut prier les uns pour les Եվ autres. այսպիսով աղոթում մեկը մյուսին։ On peut se soutenir devant le trône de la Եվ կարող grâce. ենք գահի շնորհքի գահի առաջ մեկս մյուսից աջակցել, օգնել։ Que le Seigneur vous bénisse. Տերը օրհնի ձեզ։ C'est le pasteur Jean-Marc qui va prêcher. Իհարկե կարապետ եղբայրը պիտի քարոզի։ C'est un bon Նա prédicateur. լավ քարոզիչ է։ Que Dieu le bénisse au milieu de vous. Աստված օրհնի ձեզ եւ իրեն։ Amen. Ամեն։ Բարև ձեզ։ Էլի չեմ։ Je suis très ému, très heureux Շատ զբաղված եմ եւ շատ երջանիկ avec mon frère Claude, Կլոդ եւ Պոլետ avec միասին, Arsène et Արսենի Anna, եւ Աննայի հետ միասին de vivre ces moments avec vous ապրել այս պահերը ձեզ հետ dans la présence du Seigneur. Տերոջ ներկայության մեջ։ Je voudrais remercier le pasteur et tous ses collaborateurs pour l'invitation que vous avez. Շնորհակալություն եմ հայտնում Հովին եւ իր գործակիցներին այս հրավերի համար։ Un grand merci aussi à Arsène, à Anna, Շնորհակալ եմ Արսենին, Աննային, qui ont accepté de nous accompagner pour la traduction. մեզ աջակցել, թարգմանել, Ils ont beaucoup à faire déjà նրանք շատ գործ են et ֆրանսիայում։ ils ont libéré du temps pour Բայց nous. ժամանակ տրամադրեցին ես։ J'aimerais partager avec vous un encouragement de la part du Ես Seigneur. ուզում այսօր կիսվել ձեզ հետ Աստծուց մի հորդորական խոսքի շուրջ։ Nous avons un Dieu qui encourage. Մեր Աստված քաջալերով Աստված է։ Si nous sommes ici ce matin, Այսօր մենք այստեղ ենք c'est parce que souvent Dieu nous a encouragés. այն պատճառով, որ հաճախ Աստված մեզ հորդորել է։
Parfois, nous avons été très fatigués, Երբեմն մենք եղել ենք շատ հոգնած վիճակում, très découragés, շատ հուսահատված վիճակներում, pleins de doutes et de questions. եւ շատ կասկածներով, շատ հարցերով, Dieu a toujours eu une parole au bon moment բայց Աստված միշտ ճիշտ ժամանակին ճիշտ խոսքեր pour nous encourager. մեզ քաջալերելով։ Et nous prions le Seigneur pour que ce matin, Dieu nous encourage. Եվ մեր աղոթքն է այս առավոտ, որ Աստված քաջալերի մարդկանց։ Je voudrais introduire ce message par deux lectures. Եվ իմ խոսքը հիմնական երկու համարների շուրջ ալինելու, Deutéronome 20, մեկը երկրորդ օրինաց 20-րդ գլուխ, versets 2 et 3. երկրորդ եւ երրորդ համարները։ Երբ մարտի առջև կանգնած լինեք, թող քահանան մոտենա եւ խոսի ժողովրդի հետ, եւ նրանց ասի. Լսիր Իսրայել, դուք այսօր մոտ եք ձեր թշնամու դեմ պատերազմելու, ձեր սրտերը թող չթուլանա, մի վախեցեք, մի զարհուրեք եւ նրանցից մի դողացեք։ Amen. Et l'évangile de Jean, chapitre 20, Մյուս տեղը Հովանու ավետարան 20-րդ գլուխն է։ versets 19 à 23. 19 խոսքից մինչև 22-ը։ Եվ նույն օրը երեկոյան, շաբաթվա առաջին օրը լինելով, երբ դռները ուրաշակերտներն էին հավաքվել, փակված էին հրյաների վախից, Հիսուսը եկավ, նրանց մեջ կանգնեց եւ ասաց նրանց. «Խաղաղություն ձեզ»։ Եվ այս ասելով իր ձեռքերը ու իր կողը ցույց տվեց նրանց եւ աշակերտները ուրախացան, երբ Տերոջը տեսան։ Հիսուսը նորից նրանց ասաց. «Խաղաղություն ձեզ, ինչպես իմ հայրը ինձ ուղարկեց, այդպես էլ ես ձեզ եմ ուղարկում»։ Եվ այս ասելով փչեց նրանց վրա եւ ասաց. «Առեք Սուրբ Հոգի»։ Amen. Gloire à Dieu. Très tôt, Dieu a adressé une parole à son peuple d'Israël il y a longtemps. Դեռ շատ շուտ Աստված իր խոսքը ուղարկեց Իսրայել ժողովրդին։ Chaque fois que la guerre sera là, Ամեն անգամ, երբ պատերազմը ձեր շեմին chaque կգնի, fois qu'il y aura un combat, une épreuve, une difficulté, ամեն անգամ, երբ դու պայքար, պատերազմ եւ կոնֆլիկտ կունենաս, voici la parole que je vous adresse. ահա այն խոսքերը, որոնք ես ուղղում եմ ձեզ, Que votre cœur ne se trouble point. թող ձեր սրտերը չդողան։ Dieu a ses yeux sur son peuple et sur chacun de ses enfants. Աստված իր հայացքն է ուղղում իր ժողովրդի վրա եւ իր զավակներից յուրաքանչյուրի վրա։ Et quand il voit que notre cœur se trouble, Եվ երբ տեսնում է, թե մեր սրտերը դողում են, Dieu veut venir nous secourir. Աստված գալիս է ընդառաջ մեզ օգնության։ Un cœur troublé, c'est un cœur fragile. Եվ այդ դողացող սիրտը այն փխրուն սիրտ է։ Quand la crainte vient dans le cœur, Երբ վախը գալիս է սրտի մեջ, quand la tristesse vient dans le cœur, երբ տխրությունը գալիս է սրտի մեջ, quand le deuil nous frappe, երբ ողբը հանդիպում է մեզ, quand il y a plein de questions en nous, երբ որ մենք ունենում ենք շատ հարցեր մեր մեջ, qu'est-ce que je vais devenir? ինչ եմ դառնալու, Comment régler mon problème? ինչպես կարգավորել իմ հարցերը, Nous sommes intérieurement tourmentés. հաճախակի ներքուստ մենք շփոթությունների մեջ ենք լինում, Alors Dieu ne veut pas nous laisser dans le trouble. բայց Աստված չի ուզում թողնել մեր շփոթության մեջ, Par sa parole, il veut venir à notre aide. այլ իր խոսքով գալիս է մեզ օգնության։ Il y a beaucoup de facteurs de trouble. Եվ շատ պատճառներ կան այդ վախերի, Il y a des événements qui surgissent. իրավիճակներ են հայտնվում, Il y a des problèmes, des situations. եւ տարբեր սիտուացիաներ են տեղի ունենում։ Par exemple, le monde entier a été saisi par une pandémie, le Covid. Օրինակի համար ամբողջ աշխարհը այս COVID-ով վարակված էր։ En France, comme en Arménie, partout, Ֆրանսիայում ինչպես նաև Հայաստանում ամենուր il y a eu des morts. եղան մահեր,
Il y a eu un changement de vie au quotidien. Մեր առօրյան փոխվեց, մեր կյանքը փոխվեց։ On a fermé les églises, Եկեղեցիները փակվեցին, on met des masques, դիմակներ են մարդիկ on met գրում, la distance. հեռավորություն են պահպանում։ Et la Bible annonce que dans les derniers temps, il y aura des événements difficiles. Եվ Աստվածաշունչը մեզ ասում է, որ վերջին օրերում տարբեր դժվարին իրադարձություններ տևի։ Ce matin, peut-être quelqu'un traverse des événements difficiles. Եվ միգուցե հենց այսօր էլ ինչ-որ մեկն ասում է դժվար իրավիճակներով։ Dieu te dit que ton cœur ne se trouble Բայց point. Աստված այսօր ասում է քեզ, որ քո սիրտը չդողա։ Il y a les événements, mais il y a aussi quelquefois des personnes qui nous troublent. Լինում են իրավիճակներ, բայց hաճախ նաև անձնավորություններ, որոնք մեզ, ասենք, գցում են խռովությունների Nous մեջ։ vivons dans une société où l'homme devient de pire en pire. Մեր այսօրվա իրականության մեջ հասարակությունը մարդիկ դառնում են վատից ավելի վատ։ L'apôtre Paul annonce ces choses. Եվ առաքյալը, Պողոս առաքյալը այս մասին խոսում էր։ Les hommes seront cruels, Մարդիկ կլինեն չար, insensibles, անտարբեր, traîtres. դավաճան, Ils seront dans toutes sortes de comportements mauvais. ամեն տեսակ վատ վերաբերմունք կցուցաբերեն։ Et nous, les enfants de Dieu, nous vivons au milieu de ce monde. Եվ մենք Աստծո զավակներ, որպես ապրում ենք այդ հասարակության մեջ։ Nous travaillons avec le frère Claude et d'autres frères en France pour aider les églises persécutées. Ինչպես Կլոդ եղբայրն ասաց, որ մենք աշխատում ենք մի քանի հովիվներով այդպիսի նեղություն կրող եկեղեցիների հետ։ Vous avez entendu ce témoignage d'un garçon de 16 ans Դուք լսեցիք այդ երիտասարդ տղայի մասին, ով ընդամենը 16 տարեկան էր, qui a voulu parler de Jésus. ով միայն Հիսուսից էր փորձում խոսել։ On l'a frappé, on l'a agressé, on l'a couvert d'acide. Նրան ահաբեկեցին, նրան ծեծեցին եւ այրեցին։ C'est la persécution. Սա հալածանք է։ On est persécuté quelquefois dans notre propre famille. Երբեմն էլ մեր ընտանիքի կողմից են հալածվում։ Lorsque ma mère a accepté Jésus, Այն ժամանակ, երբ դեռ իմ մայրը ընդունեց Հիսուսին, la famille a été divisée en deux. մեր ընտանիքը կարծեք բաժանվեց երկու մասի։ Moi, je l'ai suivi. Ես հետևեցի իմ մորը, Mon père, mes deux sœurs l'ont suivi. իմ հայրը եւ նույնպես իմ երկու քույրերը, Mais des oncles, des cousins բայց քերիներս իմ nous ont rejetés. բարեկամներս մեզ մերժեցին։ C'est la persécution dans la famille. Սա էլ ընտանիքի մեջ մի հալածանքի։ Lorsque nous sommes persécutés, Երբ որ մենք կրում ենք այդ հալածանքը, Dieu nous dit que votre cœur ne se trouble point. Աստված ասում է մեզ թող քո սիրտը չդողա։ Quelquefois, c'est le diable lui-même qui veut nous secouer. Երբեմն սատանան փորձում է մեզ շարժել։ Jésus a dit, Simon, Simon, Satan vous a secoué comme on secoue le froment. Եվ Հիսուսը Պետրոսին ասեց. Սատանան փորձեց ձեզ ցիրուցան արել, ինչպես ծորենն են մաղում։ Nous avons des combats spirituels. Մենք ունենում ենք հաճախ հոգևոր պատերազմներ, պայքարներ։ Lorsque nous passons par des moments de combat spirituel, Dieu a une parole. Que votre cœur ne se trouble point. Անցնում ենք հոգևոր այդպիսի լարված վիճակներով, պատերազմներով, Աստված իր խոսքն է ուղղում մեզ ասելով քո սիրտը չդողա։ Cette parole, Jésus l'a reprise dans l'évangile de Jean. Ավելի ուշ մեր Հիսուս այս նույն խոսքերը Հովհաննես ավետարանում օգտագործեց։ Il va dire au chapitre 14 que votre cœur ne se trouble point. Հովհաննես 14-ի մեջ Հիսուսն ասում է թող ձեր սրտերը չխռովեն։ Et voici le secret de la victoire. Եվ սա է հաղթանակի գաղտնիքը։ Croyez en Dieu et croyez en moi. Հավատացեք Աստծուն, հավատացեք նաև ինձ։ Dieu donne à ses enfants les moyens de vaincre le trouble. Աստված տալիս է իր զավակներին կարողություն հաղթելու այդ խռովությունը։ Croyez en Dieu et croyez en moi. Հավատացեք Աստծուն, հավատացեք եւ ինձ։ Ce matin, nous avons entendu des chants merveilleux. Այսօր մենք հրաշալի երգեր լսեցինք։ Et tous ces chants proclament que Dieu règne sur son trône. Եվ այս երգերը վկայում են այն բանի մասին, որ Աստված տիրում է, թագավորում է իր գահի վրա։ Notre Dieu règne.
Մեր Աստված թագավորում է։ Il est le Tout-Puissant. Նա ամենակարող Տերն է։ Il tient dans sa main les temps et les circonstances. Նա իր ձեռքերի մեջ է պահում ժամանակները եւ Il իրավիճակները։ dit un mot et ça arrive. Նա ասում է մեկ խոսք եւ այդ խոսքը կատարվում է։ Dieu a en main ta vie. Աստված իր ձեռքերի մեջ է պահում քո կյանքը։ Notre Dieu est souverain. Նա տիրակալն է։ Tous les genoux fléchissent devant le Ամեն Seigneur. ծունկ նրա առաջ ծրվում է։ C'est ce Dieu-là que nous connaissons. Եվ այդ Աստծուն ենք մենք պաշտում։ Nous sommes ses enfants. Եվ նրա զավակներն Nous ենք։ sommes ses rachetés. Մենք նրա Nous փրկագնվածներն lui ենք։ appartenons. Մենք նրան պատկանողներն Et ենք։ il est notre Dieu. Եվ նա մեր Աստված, Il est notre refuge, նա մեր ապաստանն է, notre sécurité. մեր ապահովությունը։ Toute notre espérance est placée en lui. Մեր ամբողջ հույսերը իր մեջ են։ Au point que la Bible dit, Այն աստիճան, որ Աստվածաշունչն ասում է, si Dieu est avec nous, qui sera contre եթե nous? Աստված մեզ հետ է, ով կարող է հակառակենալ մեզ։ Par la foi, nous disons non au trouble. Եվ հավատքով մենք ասում ենք ոչ այդ ամեն խառնաշփոթներին եւ խռովություններին։ Non au découragement. Մենք asում ենք ոչ այդ հուսահատություններին, Parce que notre Dieu nous garantit la victoire. որովհետեւ մեր Աստվածը երաշխավորում է մեր հաղթանակը։ Croyez en Dieu, Հավատացեք Աստծուն, croyez en moi, a dit Jésus. հավատացեք նաեւ ինձ, ասաց Հիսուսը։ Nous pouvons bénir Dieu de nous avoir envoyé Jésus, Մենք կարող ենք փառք տալ Աստծուն Հիսուսին ուղարկելու համար։ ce merveilleux chant. Այս հրաշալի Nous l'avons chanté tout à l'heure. որոնք երգում են Isus, Isus, Isus. Le nom de Jésus. Հիսուսի անունն է, Le nom qui est au-dessus de tous les noms. անունը որ վեր է ամեն անունի։ Le Seigneur des Seigneurs, le Roi des Rois. Տերը եւ թագավորների թագավորը։ C'est dans ce Jésus que nous croyons. Այդ Հիսուսին ենք մենք հավատացել։ C'est ce Jésus qui est entré dans la maison où les disciples étaient barricadés. Եվ այդ Հիսուսն է որ մտավ այն տունը, որտեղ դռները փակ էին։ Ils avaient le cœur troublé. Եվ նրանց սրտերը վախի մեջ էր, խռովության, La peur, վախը la crainte. եւ սարսափը, Ils étaient repliés sur eux-mêmes. նրանք իրենց մեջ փակված էին Et Jésus vient. եւ Հիսուսը գալիս էր։ Et Jésus travaille à sortir les disciples de leur Հիսուսը trouble. աշխատում է աշակերտներին դուրս հանել այդ վախի վիճակից։ Il y a 4 choses que je voudrais relever. Ուզեմ 4 բան էստեղ ընդգծել։ Jésus salue ses disciples par ses paroles. Que la paix soit avec vous. Հիսուսը ողջունում է իր աշակերտներին հետևյալ խոսքերով. Խաղաղություն լինի ձեզ։ Je prie le Seigneur Ես աղոթում եմ Տերոջը, pour que sa paix coule dans notre cœur. իր խաղաղությունը հոսի մեր սրտերում։ J'aimerais dire à quelqu'un ce matin Ուզեմ այսօր ինչ-որ մեկին ասել, que la paix de Dieu soit avec toi. թող Աստծո խաղաղությունը քեզ հետ լինի, Que tes émotions soient tranquilles. որ քո զգացողությունները հանդարտվեն, Que la confiance en Dieu revienne. որ Աստծո հանդեպ վստահությունը բարձրանա, Quand Jésus ordonne que la paix vienne, la paix, elle vient. եւ որ Հիսուսը հրամայում է, որ գա խաղաղությունը, խաղաղությունը գալիս է։ C'est la parole de Jésus. Դա Հիսուսի խոսքն է։ Amen. Ամեն։ En pleine tempête, Այդ փոթորիկի մեջ au milieu du lac où les disciples se ծովի voyaient, մեջտեղում, որ աշակերտները տարուբերվում էին եւ գրեթե կորսվում։ les disciples tremblent. Նրանք դողի մեջ են։ Ils savent qu'ils vont bientôt mourir. Նրանք գիտեն, որ շատ շուտով կմահանան։ Ils sont troublés. Նրանք շփոթված եւ խռոված են։ Et au loin, ils voient quelqu'un qui marche sur l'eau Եվ հերվից տեսնում են մեկին, ով ջրերի վրայով առաջանում է, avec assurance. վստահ քայլերով։ Mais eux, ils sont troublés. Բայց նրանք շփոթության մեջ են։ C'est Jésus, mais eux, ils ne le reconnaissent pas. Դա Հիսուսն էր, որ քայլում էր, բայց նրանք մի պահ չէին ճանաչում։ Ils croient que c'est un fantôme. Նրանք կարծում էին, որ դա մի ուրվական է։ Alors ils ont encore plus peur. Եվ էլ ավելի վախեցան։ Et de loin, Jésus leur adresse un message. Եվ հերվից դեռ Հիսուսը խոսք ունեց իրենց։ Rassurez-vous, Հանդարտ եղեք, n'ayez pas peur. վստահ եղեք, մի վախեցեք։ C'est moi. Ես եմ, Alléluia. Տերոջը։ Le Seigneur a un message pour
nous rassurer dans les moments de trouble. Տերը խոսք ունի մեզ այդ շփոթության մեջ վստահություններ շնչելու։ Et Jésus leur présente les blessures dans ses mains et son côté. Եվ Հիսուսը ներկայացնում է իր աշակերտներին իր ձեռքերի վերքերը եւ իր գողը խոցված։ Il place devant les yeux de ses disciples son sacrifice vainqueur sur la croix. Եվ նա իր աշակերտների աչքերի առաջ դնում է այն խաչի վրայի հաղթական զոհը։ Quand nous sommes troublés, Երբ որ մենք խռովության մեջ ենք, շփոթության, nos yeux regardent dans plusieurs directions մեր négatives. աչքերը շատ հաճախ նայում են նեգատիվ ուղղություններով, Mais Jésus veut que nos yeux se tournent vers sa victoire à la croix. բայց Հիսուսն ուզում է մեր հայացքը դարձնել խաչի վրա տարած իր հաղթանակին։ Nous voulons rappeler à notre cœur Մենք ուզում ենք մեր սրտերին հիշեցնել, que Jésus a tout accompli en donnant sa vie sur la croix. որ Հիսուսը ամեն բան կատարեց խաչի վրա տալով իր կյանքը։ Il a payé le prix pour notre salut Նա վճարեց գինը մեր հոգիների փրկության, et il a vaincu le diable et les démons. հաղթեց սատանային եւ դևերին։ La croix, c'est une victoire. Խաչը հաղթությունն է, Et sa victoire devient notre victoire. եւ նրա հաղթանակը դառնում է մեր հաղթանակը։ Alors quand les disciples ont vu Jésus, Եվ երբ աշակերտները տեսան ils Հիսուսին, l'ont reconnu. նրանք ճանաչեցին նրան, Maintenant, ils voyaient les blessures. եւ հիմա նրանք տեսնում են այդ վերքերը, Ils ont compris que Jésus était ressuscité. եւ նրանք հասկանում են, որ Հիսուսը հարություն է Le արել, trouble est parti. այդ շփոթված կամ վախի La վիճակը joie անցնում est է, venue. եւ գալիս է ուրախությունը, Il y a eu un changement intérieur. ներսի փոփոխություն է տեղի ունենում։ Et maintenant, Եվ les հիմա disciples աշակերտները étaient prêts pour aller plus loin. պատրաստ էին ավելի հեռուն գնալու։ Alors Jésus va faire une troisième chose. Եվ մի երրորդ բանն է անում այստեղ Il Հիսուսը։ va leur rappeler leur mission. Հիսուսը հիշեցնում է իրենց առաքելությունը։ Je vous envoie. Ես ուղարկում եմ ձեզ, Comme le Père m'a envoyé, ինչպես որ Հայրը ինձ ուղարկեց, moi aussi je vous envoie. նույնպես ես ուղարկում եմ ձեզ։ Lorsque nous sommes troublés, Երբ որ մենք խռոված ենք nous ne sommes pas en état de remplir la mission. եւ ի վիճակի չենք մեր առաքելությունը կատարելու, Quand Jésus nous délivre du trouble, բայց երբ Հիսուսը ազատում է մեզ այդ խռովությունից, quand notre tête se relève, երբ comme մեր l'a dit գլուխը notre frère, բարձրացնում է, ինչպես ասաց մեր եղբայրը, alors notre mission devient notre raison de vivre. այդ ժամանակ մեր առաքելությունը դառնում է մեր գոյության իմաստը։ L'Église a une mission. Եկեղեցին առաքելություն ունի։ Mon frère, ma sœur, tu as une Իմ mission. եղբայր իմ քույր դու առաքելություն ունես։ Le Seigneur Jésus a transmis une mission qui est prioritaire. Տեր Հիսուսը մեզ հաղորդեց մի առաքելություն, որը առաջնային է։ L'adversaire fera tout pour nous empêcher de remplir la mission. Թշնամին կփորձի ամեն կերպ խոչընդոտել մեզ, որ չկատարենք մեր առաքելությունը։ Il va nous proposer diverses choses. Նա մեզ կառաջարկի տարբեր բաներ։ Il va nous encourager à mettre nos forces dans des vanités. Նա կփորձի մեր ուժերը ուղղել ավելի ունայն բաների վրա։ Le frère tout à l'heure a fait une lecture dans la Առաջ Bible մեր եղբայրներից եւ մեր եղբայրը qui nous rappelle կերծանության ժամանակ ասեց մեզ, que le monde passe et որ ses richesses աշխարհի passent. նրա հարստությունները նույնպես կանցնեն, Mais le Seigneur veut nous rappeler la mission qui est la nôtre. բայց Տերը մեզ ուզում է հիշեցնել մեր առաքելությունը։ Dieu laisse son Église sur terre pour que son Église brille au milieu des ténèbres. Տերը թողել է իր եկեղեցին այս երկրի վրա, որպեսզի այն փայլի խավարի մեջ։ Allez par tout le monde, Գնացեք ամբողջ աշխարհով մեկ, prêchez la parole de Dieu, l'évangile. ավետարանը, բարի լուրը։ Jésus va dire, faites de toutes les nations des disciples, Հիսուսն ասեց բոլոր ազգերին աշակերտեցեք, en les baptisant au nom du Père, du Fils et աշակերտ du դարձրեք Saint-Esprit. նրանց եւ մկրտեք նրանց հոր անունով, որդու եւ Սուրբ Հոգու,
et enseignez-leur à observer tout ce que je vous ai prescrit. Եվ սովորեցրեք նրանց պահել այն բոլոր պատվիրանները, որ ես ձեզ Et տվեցի։ voici, Եվ այսպես je suis avec vous tous les jours ես ձեզ jusqu'à հետ la fin du եմ monde. ամեն օր մինչև աշխարհի վերջը։ C'est notre mission. Սա մեր առաքելությունը։ Alléluia. Արտերոջ։ Gloire à Dieu. Votre frère Claude et moi-même, nous sommes à la retraite. Եւ ես մենք արդեն մեր թոշակի տարիքում ենք։ Pour l'administration française, nous sommes à la retraite. Ըստ Ֆրանսիայի ադմինիստրացիայի մենք արդեն թոշակառու ենք։ Mais le feu de Dieu brûle encore. Բայց Աստծո կրակը մեր մեջ դեռ վառվում է։ La motivation spirituelle ne s'arrête pas à la retraite. Եվ մեր հոգևոր մոտիվացիան չի դադարում մեր թոշակի ժամանակ։ Le feu divin doit brûler jusqu'au dernier jour de Աստծո notre vie. կրակը պետք է մեր մեջ բորբոքվի եւ վառվի մինչև մեր կյանքի վերջը։ Nous prions pour que l'Église de Jésus soit transportée par ce zèle de la mission. Աղոթում ենք, որպեսզի Տերոջ եկեղեցին այս նախանձավորությունով առաջ գնա։ L'Arménie a besoin de l'Église. Հայաստանը կարիք ունի Jésus Տերոջ a, եկեղեցու։ Jésus a dit à ses disciples, vous êtes la lumière du monde. Հիսուսն ասաց իր աշակերտներին դուք աշխարհի լույսն եք։ L'Église que vous êtes, Դուք որպես եկեղեցի vous êtes la lumière de l'Arménie. դուք լույս եք Հայաստանում։ Et l'Arménie, par sa foi chrétienne, est la lumière de toute cette région. Եվ Հայաստանը որպես քրիստոնյա ժողովուրդ երկիր նույնպես լույս է այս տարածաշրջանում։ Au milieu de la nuit épaisse, Այդ թանձր խավարի մեջ l'Église doit briller de la lumière de Jésus. եկեղեցին պետք է փայլի Քրիստոսի փայլով։ J'aimerais terminer avec le quatrième point. Եվ չորրորդ այս կետով կուզեմ ավարտել իմ խոսքը։ Jésus dit, moi aussi je vous envoie. Հիսուսն ասաց, ես էլ ձեզ եմ ուղարկում, Et peut-être les disciples se sont dit, nous ne sommes que 11, եւ աշակերտները միգուցե մտածեցին այսպես, որ մենք ընդամենը 11 հոգի ենք։ nous ne sommes pas nombreux, Մենք շատ չենք, nous sommes des gens ordinaires, մենք սովորական մարդիկ ենք, nous ne savons pas parler. խոսալ չգիտենք, Comment pourrons-nous réussir cette mission? ինչպես մենք պետք է հաջողենք եւ կատարենք այդ առաքելությունը։ Et c'est là le quatrième point. Եվ սա է չորրորդ կետը։ Après ces paroles, Այս խոսքերից հետո il souffla sur eux Հիսուսը փչեց նրանց վրա et leur dit, եւ ասաց. recevez le Saint-Esprit. Առեք Սուրբ Հոգին։ Avec l'Esprit de Dieu, tout devient possible. Աստծո հոգով ամեն բան հնարավոր է դառնում։ Nous voyons que ces hommes faibles, Մենք տեսնում ենք, որ այս տկար մարդիկ, lorsqu'ils ont été baptisés dans le Saint-Esprit, երբ նրանք ընդունեցին Սուրբ Հոգու ont մկրտությունը, été transformés. նրանք վերափոխվեցին։ Le Saint-Esprit les a équipés, Սուրբ Հոգին նրանց սպառազինեց, leur a donné les capacités du ciel. տվեց նրանց երկնքի կարողությունները։ Le Seigneur nous envoie Տերը մեզ ուղարկում է et le Seigneur nous rend capables. եւ Տերը մեզ ունակ է դարձնում։ Quelqu'un peut-être dans son cœur se dit, Գուցե մեկը իր սրտում ասի, mais tu es faible, դու տկար ես ինքն իրեն, tu sais pas parler, խոսալ չգիտես, ils vont pas t'écouter. քեզ չեն լսի, Eh bien, compte avec l'assistance du Saint-Esprit. բայց վստահիր Սուրբ Հոգու վրա։ Le Saint-Esprit enlève la timidité et il donne de l'assurance. Վերցնում է վախը, երկչոտությունը եւ տալիս վստահություն։ Le Saint-Esprit donne de la sagesse. Սուրբ Հոգին տալիս է իմաստություն։ Le Saint-Esprit confirme nos paroles en touchant les cœurs. Սուրբ Հոգին հաստատում է մեր բերանի խոսքերը հպվելով սրտերին։ C'est par l'action du Saint-Esprit que l'Église a pu se multiplier. Սուրբ Հոգու ներգործությունով է, որ եկեղեցին կարողացավ բազմապատկվել։ Il y a des bourreaux qui ont été visités par le Saint-Esprit et qui ont pleuré sur leurs péchés. Եվ կան այնպիսի կարծրասիրտ մարդիկ, ովքեր ունեցել են Սուրբ Հոգու հպումը եւ կոտրվել եւ լացել են մարդիկ։ On avait enfermé des chrétiens en prison. Քրիստոնյաներին բանտ են նստացրել, La prison est devenue un champ missionnaire. բայց այդ բանտը դարձել է իրենց համար առաքելության դաշտ։
un chrétien rempli du Saint-Esprit a pu gagner des dizaines de prisonniers à Jésus-Christ. Մեկ հոգի Սուրբ Հոգով լցված անձնավորություն կարողացել է տասնյակ եւ տասնյակ հոգիներ շահել բանտի մեջ։ Un petit enfant de 13 ans Մի փոքրիկ երեխա 13 տարեկան, qui était dans une famille d'accueil très dure, որը մի ընտանիքի մեջ վերցվել էր, որը շատ խիստ ընտանիք էր, un jour a entendu l'évangile, մի օր լսեց ավետարանը, a accepté Jésus-Christ, ընդունեց Հիսուսին, il a été baptisé du Saint-Esprit Սուրբ Հոգով էր մկրտվել et il a rendu témoignage à toute cette mauvaise famille. եւ այդ չար ընտանիքին վկայել էր։ Un enfant Մի երեխա rempli du Saint-Esprit Սուրբ Հոգով լցված, a exercé une assurance մի զորավոր խոսք էր et ասել il est devenu un bon serviteur de եւ Dieu. դարձել մի լավ աստվածառ։ Eddie Washington, Էդի Վաշինգտոնի մասին է խոսքը։ maintenant il est au ciel. Իհարկե նա հիմա երկնքում է։ Dieu choisit des gens faibles Աստված տկար մարդկանց է ընտրում et il leur donne des capacités divines եւ տալիս աստվածային ունակություններ, pour remplir la mission. որպեսզի առաքելությունը Je կատարի։ prie pour que nous soyons une église remplie du Saint-Esprit. Ես աղոթում եմ, որ այս եկեղեցին լինի հոգով լցված եկեղեցի։ C'est le Saint-Esprit qui brise l'incrédulité, Սուրբ Հոգին է, որ քանդում է անհավատությունը qui touche les cœurs. եւ հպում սրտերին։ Je vais terminer avec un témoignage. Եվ մի վկայություն էլ ասեմ, որից հետո կավարտեմ։ Nous avons fait un grand week-end de jeunesse Երիտասարդներով կազմակերպել էին et le week-end de Pâques. Զատկի այդ շաբաթ գիրակին տոն էին կազմակերպել Et nous avons fait le samedi, le dimanche, des cultes, des եւ réunions. այդ երկու օրերը մենք անընդմեջ հավաքույթներ եւ աղոթքներ էինք անում։ Et il ne restait plus qu'une réunion lundi matin. Եվ մեր վերջի հավաքույթը մնում էր երկուշաբթի առավոտվա հավաքույթը։ C'était la dernière réunion. Դա վերջի հավաքույթն էր։ Le dimanche, tard, dans le dortoir, Կիրակի երեկոյան այդ մնջասենյակներում je voulais voir si tout allait ես bien. անցնելով այդպես ուզում էի տեսնել ամեն բան արդյոք լավ է Et j'ai entendu deux jeunes filles. եւ ես լսեցի երկու երիտասարդ աղջկա ձայն, Une jeune fille a dit à l'autre, մեկը մյուսին ասում էր. tu veux donner ton cœur à Jésus, toi? Դու ուզում ես քո սիրտը Հիսուսին տալ։ Et elle a répondu, moi, je suis trop jeune pour donner mon cœur à Jésus. Եվ մյուսը պատասխանում է, c'est la même personne qui dit, la deuxième։ La deuxième, elle répond, Եվ երկրորդը պատասխանում է ասելով, ես շատ երիտասարդ եմ իմ կյանքը Հիսուսին տալու։ elle s'appelait Rachel. Նրա անունը Ռաշել էր։ Elle s'appelle toujours Rachel, Եվ նրա անունը հիմա Ռաշել է, elle est moins jeune. բայց հիմա էլ արդեն երիտասարդ։ Et elles se sont endormies comme ça. Եվ այդպես քնեցի։ Et dans mon cœur, j'ai été triste. Իմ սրտում ես տխուր էի այդ բանը լսել։ Et j'ai dit, Seigneur, on a prêché samedi, on a prêché Եվ dimanche. ես asում էի Տեր, մենք շաբաթ օրը քարոզեցինք, Կիրակի օրը քարոզեցինք, Et moi, j'entends des paroles եւ comme հիմա ça. լսում եմ այսպիսի խոսքեր։ Oh, j'ai pleuré devant le Seigneur. Տերոջ առաջ ես հարցում թափեցի։ Le lendemain matin, Հաջորդ առավոտյան le dernier culte, մեր վերջի ծառայությունն էր։ je me prépare pour la prédication. Ես պատրաստվում էի քարոզության համար, Et puis je descends. ես գալիս եմ այդ վայրը, Toutes les chaises étaient rangées. բոլոր աթոռները գեղեցիկ Et quand j'arrive dans la գասավորված salle են, de culte, եւ երբ եկա պաշտամունքի je սրահ, suis étonné. զարմացած եմ։ Rachel était Ռաշելը là. առաջի շարքում էր նստած։ Une demi-heure avant le culte, elle était là. Կես ժամ հավաքույթից առաջ նա նստած էր Oh, նախ։ j'étais étonné. Ես զարմացել եմ։ Les autres jeunes sont descendus Մյուս երիտասարդները նույնպես եկան et on a commencé à chanter des cantiques. եւ սկսեցին հոգեվոր երգեր երգել։ Le premier cantique, Առաջի երգը Rachel s'est mise à pleurer. ես նայում եմ Ռաշելը լավիս էր։ Le deuxième cantique, le troisième cantique, tous les cantiques, Rachel pleurait, pleurait, pleurait. Երգն ագրում եւ Ռաշելը անդադար լավիս էր։ Je suis venu pour la prédication, elle a pleuré toute la prédication. Ես քարոզի մեջ անընդհատ իր վրա էի նայում եւ նա ամբողջ ընթացքը լավիս էր։ J'ai fait un appel à tous les jeunes qui voulaient se convertir. Rachel s'est levée en premier. Վերջում կանչ արեցի երիտասարդներին, ովքեր կցանկանան ապաշխարել, Ռաշելը առաջինը եկավ։ Elle s'est avancée. Մոտեցավ, Nous avons prié pour elle, pour մենք une vingtaine de աղոթեցինք եւ jeunes. մոտ 20 երիտասարդ մոտեցել են։ Gloire à Dieu. Փառք Տերոջը։
Le soir, c'est moi qui l'ai ramené en voiture chez elle. Եվ երեկոյան ես էի նրան ճանապարհում իր տուն իմ մեքենայով։ Son papa est venu, Rachel est sortie de la voiture, Հայրը եկավ ընթառաջ, Ռաշելը մեքենայից դուրս elle a եկավ couru dans les bras de son papa. եւ վազեց եւ գցվեց որ Et գիրքը elle a dit, papa, ta fille s'est convertie. եւ ասեց հայրիկ քո աղջիկն ապաշխարեց։ Seul le Saint-Esprit peut faire ces choses. Եվ գիտեք սիրելի, միայն Սուրբ Հոգին կարող է այս բաները։ Jésus nous a envoyé le Saint-Esprit. Հիսուսը ուղարկել է մեզ Սուրբ Հոգին Et le Saint-Esprit nous équipe. եւ Սուրբ Հոգին մեզ սպառազինում է։ Ne dis pas, Մի ասա, je ne peux pas, ես չեմ կարող, je ne sais pas. ես չգիտեմ, Avec l'aide du Saint-Esprit, tu peux. բայց Սուրբ Հոգու օգնությամբ դու կարող Il ես։ te rend capable. Նա քեզ ունակ է դարձնում։ Et ensemble, nous allons atteindre la mission Եվ միասին մենք կհասնենք de faire մեր briller առաքելության l'Évangile ավետարանի քարոզության, pour qu'un maximum soit sauvé. որպեսզի հնարավորինս շատ մարդ դառնա Աստծու։ En, Եվ con- փրկվի։ en conclusion, Եվ ուզեմ ամփոփել իմ խոսքը վերջացնելով je souhaiterais lire un dernier passage վերջի կերներ կարդալ, et après, je laisserai la place à որից հետո ես votre pasteur. կզիջեմ իմ Ésaïe վերջին 35, Եսայա մարգարեության 35-րդ գլուխը։ Երրորդ խոսքից մինչև վերջ։ Ուշ տվեք թուլացած ձեռքերին և զորացրեք դողդոջուն ծունկերը, ասացեք թուլասիրտներին, գոտե պնդվեք, մի վախեցեք, ահա ձեր Աստվածը գալիս է վրեժով, Աստված հատուցումով է գալիս և ձեզ փրկելու է, այն ժամանակ կբացվեն գույրերի աչքերը և լսելու են խուլերի ականջները, այն ժամանակ կաղը եղջերուի պես պիտի ցատկի և համրի լեզուն օդ ներքելու է, քանզի ամայի տեղերում ջուր են բխելու և անապատում աղբյուրներ և խանձված գետին նավազան պիտի դառնա, ծարավոտ երկիրը ջրի աղբյուրներ, բորենու բնակավայրում խոտ է բուսնելու, եղեգնի և կնույնների հետ միասին, և պողոտայ է լինելու այնտեղ և ճանապար, և այն սրբության ճանապար է կոչվելու, անմաքուրը չի անցնելու դրանով, դա նրանցն է, այնտեղով ընթացողները, նույնիսկ տկարամիտը չի մոլորվելու, ոչ առյուծի կորյուն այնտեղ, ոչ էլ իժի զավակ, ոչ էլ գիշատիչ գազան կանցնի այնտեղով, այնտեղ ամենևին չի գտնվելու, այլ փրկվածները կքայլեն այնտեղով, և Տերոջ փրկվածները պիտի վերադառնան, և գան Սիոն, երգ և հավիտենական ուրախություն նրանց գլխի վրա, նրանք ուրախություն և ցնծություն պիտի ստանան, և վիշտն ու հառաչանքը պիտի հեռանան։ Amen. Gloire à Dieu. Alléluia. Que Dieu soit béni. Հարկ Տերոջը, J'aimerais proposer un moment de prière ես կառաջարկեի, որ մենք միասին աղոթենք, pour ceux qui sont peut-être découragés, միգուցե նրանք, ովքեր մեր մեջ մի քիչ ընկճված են, inquiets, troublés. Անհանգստացած են, մտավախություններ ունեն, Ce matin, Dieu veut les fortifier. այս առավոտ Աստված ուզում է Le քաջալերել Saint-Esprit veut les visiter. եւ Սուրբ Հոգին ուզում է ձեզ այցելել։ On va prier ensemble. Միասին ենք Prière vers աղոթելու, le ciel. մեր աղոթքը բարձրացնելու ենք Տերոջը։ Seigneur, tu es là, tu es fidèle. Դու այստեղ ես եւ հավատարիմ ես։ Tu es le Dieu tout-puissant. Դու ամենակարող Tu Աստված prends ես։ soin de nous. Դու հոգ ես տանում մեր մաս։ C'est de toi que nous recevons la force, Քեզանից ենք զորություն առնում la paix au milieu des tempêtes. եւ խաղաղություն փոթորիկի ժամանակ։ Nous sommes faibles, mais tu nous rends forts. Մենք տկար ենք, բայց դու մեզ ուժ ես տալիս։ Nous sommes incapables, mais tu nous donnes des Մենք capacités. անկարող ենք, բայց դու մեզ կարողություն ես Je տալիս։ te prie ce matin, Seigneur, Այս առավոտ աղոթում եմ քեզ Տեր։ de faire du bien à tes enfants, Այցելելու քո à ժողովուրդ, tes serviteurs et à tes քո servantes, ծառաներին, աղախիններին, aux personnes âgées comme aux jeunes. տարեցներին, նաև երիտասարդներին, Embrase-nous du feu du մեզ քո Saint-Esprit. Սուրբ Հոգու կրակով բորբոքի,
Remplis-nous de ta présence. Ներկայությունով մեզ լցրու։ Fais de nous une église qui témoigne de Jésus. Մեզ այնպիսի մի եկեղեցի դարձրու, վկայում է Հիսուսի մասին։ Bénis notre pays d'Arménie, Օրհնիր Seigneur. մեր Հայաստան երկիրը։ Bénis le peuple arménien. Օրհնիր մեր հայ ժողովուրդը։ Bénis les pauvres comme les riches. Օրհնիր կարիքավորներին, նաև հարուստներին։ Bénis le gouvernement. Օրհնիր իշխանությունները։ Que tes églises se multiplient. Թող քո եկեղեցիները բազմապատկվեն։ Que les malheureux te connaissent. Թող որպեսի դժբախտները Que քեզ ton salut brille dans ce pays. Եվ քո փրկությունը վարվի եւ փայլատակի այս Dans երկրում։ le beau nom du Seigneur Jésus. Հիսուսի բարի անունով։ Alléluia. Alléluia. Amen.